հիասթափությամբ, կռիվներով, անկարգություններով ու չարաճճիություններով։ Ավարտվեց հերթական պատմությունը, բայց ուրիշ էր այս պատմությունը, որովհետև ուրիշ էիք դուք։ Ու ձեզ հետ ուրիշ դարձա նաև ես։ Դուք գունեղ եք, անչափ գունեղ։ Եվ ձեր գույներով հարստացրել եք և դասասենյակը, և իմ հոգին, և իմ էմոցիաներն են եղել շատ ձեր գույներին համապատասխան։ Այս 3 տարիների ընթացքում դուք դարձաք իմը, իմ կյանքի անբաժանելի մասնիկները ու անչափ թանկ մարդիկ ինձ համար։ Եվ ես ամբողջ կյանքում ինձ հետ տանելու եմ այն բոլոր հիշողություններն ու զգացողությունները, որոնք ապրել եմ ձեզ հետ։ Գուցե երբեմն բարկանալով, երբեմն հիասթափվելով, երբեմն վիրավորվելով, որովհետև վիրավորվում են հարազատ մարդկանցից, բայց միևնույն է, ինձ հետ տանելու եմ միայն դրական զգացողությունները։ 3, 2, 1։ Ձեզ հետ ես սովորեցի լինել միշտ ակտիվ ու նույնիսկ հայտնվեցի սոցցանցերում։ Հատկապես TikTok-ում, որին երբեք լուրջ չեմ վերաբերվել, անգամ հեգնել եմ։ Սիրելի տղաներ, որպես աշակերտ գուցեև չեք փայլել, բայց միշտ հիացել եմ ձեր ընկերասիրությամբ ու թասիբով։ Դպրոցից դուրս եղել եք պատասխանատու և հոգատար միմյանց ու իմ հանդեպ։ Ճիշտ է, դասերի ընթացքում հաճախ եք քնել, երբեմն նույնիսկ դժվարությամբ եմ ձեզ արթնացրել։ Ուսուցիչների հանձնարարությունները հիմնականում չեք կատարել։ Երբեմն վիճել եք, կռվել նրանց հետ, բայց նաև սովորել եք հարգել ու գնահատել։ Իսկ անլրջություններն ու ձեր թույլ տված սխալները փոքրությունից էին։ Կյանքը կսովորեցնի լինել լրջախոհ և իմաստուն։ Միայն ուշադիր եղեք, որ քնած չլինեք այն ժամանակ, երբ հաջողությունը կթակի ձեր դուռը։ Վստահ եմ, որ լավ զինվորներ եք լինելու, ձեր ծնողների հույսերն արդարացնող արժանի զավակներ, իսկ ապագայում նաև լավ հայրեր։ Սիրելի աղջիկներ, իմ գեղեցկուհիներ, մեկը մյուսից աննման ու շնորհալի, կազմակերպված ու պատասխանատու, մի խոսքով, տուն տանելու։ Ցանկացած խնդիր լուծվել է, երբ հայտնվել եք դուք։ Շնորհալի եք ամեն հարցում։ 3 տարիների ընթացքում ձեր երգն ու նայիրյան պարը շնչավորել են դպրոցի բոլոր միջոցառումները։ Երբեմն նույնիսկ վախեցրել եք կրեատիվ գաղափարներով։ Բայց հենց ստեղծագործ միտքը ձեզ հայտնի դարձրեց ոչ միայն դպրոցում, այլև համացանցում։ Շնորհալի եք նաև խոհանոցում։ Ով չգիտի, որ իմ աղջիկների պատրաստած ուտելիքներն անմահական համ ունեն։ Միայն իմ տղաները։ Ամենաշատը ցանկանում եմ, որ լինեք հաջողակ ու երջանիկ։ Խնդիրներ, իհարկե, կունենաք, բայց թող որ ձեր բոլոր դժվարություններն ու խոչընդոտները լինեն հաղթահարելի։ Հիշեք, որ մեծ ձեռքբերումների ու հաղթանակների ճանապարհը հեշտ չի լինում։ Մի վախեցեք համարձակ նայել կյանքին, ժպտացեք նրան և անշուշտ կյանքն էլ կժպտա ձեզ։ Բարի երթ բոլորիդ դեպի մեծ կյանք։ Հուսով եմ, կհանդիպենք։